Ոչ մարմինն ու արյունը։ Հիսուս Ավետարանը ճասման չկա, այն չես կարող երկնքի արքայության արժանանաս, եթե չուտես իմ մարմինը և արյունը։ Հովհան Ավետարանը ճասում է, եթե չուտեք իմ մարմինը և արյունը, երկնքի արքայության չեք արժանանաս։ Դա բաշխում է այն անձանց, ովքեր որ առաջին իր հետևորդներն են, ովքեր լսել են Տիրոջ խոսքը, դարձել են Հիսուսի աշակեր և նկատված քրիստոնյան է։ Երկրորդ, որ պատրաստում են իրենց անձը հաղորդության համար։ Գոնե այդ օրը առավոտյան ոչինչ չեն ճաշակում, այսինքն ծոմ է լինում, հաց, ջուր, որը բան չեն ճաշակում, չեն ծխում, սուրճ չեն խմում, որովհետև ինչպես որ Պողոս Առաքյալն ասում, ասում է այս հաղորդությունը, Տիրոջ մարմինն ու արյունը, սա սովորական կերակուր չի, ինչպես որ այսօր այսօր ասեց, երկնքի արքայությունը ուտել խմել չի, եկ ընկերանք, խմեցինք, վայելեցինք, քեֆ արեցինք, ինչ լավ էր երջանիկ ենք, երկնքի արքայության քաղցրությունը, խնդությունը, խաղաղությունը ձեռքես բերում այդ էտապներով, որ նախ պատրաստում ես քո անձը, հիմա մեծ պահքի ընթացքը լավագույն պատրաստության շրջանն է, որը սկսում է առաջինը զղջման, այսինքն քեզ մղում ես, քո անձը դնում ես մի ճանապարհի վրա, որ շեղվել է, դու գալիս ես հավասարակշռության, որը քեզ պիտի տանի այն հանգրվանին, որը Տեր Իսուս Քրիստոսի հարության տոնը, ինքը լինելու է այսպես թե այնպես։ Ապրիլի 17-ին մեր եկեղեցիներում բոլոր վայրերում նշել են զատկական Հիսուսի հարության տոնը։ Ես ինչքանով եմ այդ դրան պատրաստելու, այդ դրա համար եկեղեցին սահմանել է պատրաստության շրջին։ Քրիստոնյական առաջի համայնքի անձանց համար սահմանվում է պատրաստություն Քրիստոսի հարությանը։ Ինչ է այս նշանակում։ Այն անձին, ովքեր որ գիտակցված հավատքով ուզում էին մոտենալ Քրիստոսին ու դառնալ Հիսուսի հետևորդ, 40 օրեր պատրաստում են իրենց անձը, և դա կոչվում է երախայից շրջան։ Երախա գրաբար բառը բնորոշում է այն մարդուն, ով չի մկրտվել և պատրաստվում է դառնալ Հիսուսի հետևորդ։ Ուրեմն սկսվում էր մեծ պահքը, ու այդ 40 օրերը ինքը պատրաստում էր իր անձը, որ զատկի տոնին, հարության տոնին մկրտվեր ու մոտենար իր կյանքի ամենակարևոր խորհրդին, Հիսուսի մարմնի արյան հաղորդությանը։ Հիմա մնաք այդպիսի փորձառություն մեր միջավայրում հաճախ լինում է, երբ որ հասուն տարիքով մեղով մարդիկ գալիս են հավատքի և ուզում են, որ մակերեսային չլինի իրենց հոգևոր գիտելիքը, և որոշակի պատրաստություն անցնելուց հետո նոր իրենք գան մկրտության։ Ու մեծ պահքը դի լավագույն առիթն է, որ անձինք կպատրաստվեն մկրտվելու և հաղորդություն ստանալ։ Հիմա այն մարդիկ, ովքեր որ մկրտված են, իրենք ինչի են պահք պահում, եթե այդ պահեցողության օրերը սահմանված է, որ չմկրտված բանն է, էլի, այսինքն նպատակն էլ մինչև մկրտվելը։ Այո, դա պատրաստության շրջանը։ Մենք եկեղեցական հայրերից մեկի գործ ունենք, որ կոչվում է Կյուրեղ Երուսաղեմացու կոչումն ընծայության։ Երուսաղեմի Կյուրեղ հայրապետը 40 օրերի համար նախապատրաստական ամեն օրվա համար հոգևոր գրականություն է սահմանել քարոզ խոսության, որը ընդհանուր փաթեթով կոչվում է կոչումն ընծայության, այսինքն կանչվում ես ընծայվելու, իսկ այդ ընծայումը գալիս է քո կամքով, քո որոշմամբ, դու ուզում ես դառնաս Տիրոջ զավակ, դու ուզում ես Հիսուսի անունը կրես, քրիստոնյա կոչվես, որովհետև մենք մկրտության ծեսի ժամանակ ասում ենք, որ քրիստոնյա բարի անունն ենք ուզում, որ այս անձը ժառանգի, աղոթում ենք և այդ ժամանակ խնդրում ենք, որ ինքն էլ դառնա մեզ հետ, մեր եղբայրներից, քույրերից մեկը։
Հիմա հետևյալն է, որ այն անձինք, ովքեր որ օրինակ պահեցողությունը պիտի պահեն, բայց արդեն իսկ մկրտված քրիստոնյա են, իրենք վերադառնում են դեպի դրախտային կյանքը։ Սուրբ գրքի մեջ մի հատված ունենք, Ծննդոց գլուխը 5 տակարանի առաջի գիրքն է, որտեղ պատմում է աշխարհի առաջագործությունը, Աստված 6 օրեր արարեց, 6-րդ օրը ստեղծեց մարդուն։ Չստեղծեց մարդուն, հետո արարեց, որ մարդը լինի այդ ամբողջ արարչության տերը, խնամողը, հեղինակը, այն ամբողջ արարչության ճիշտ վարվեցողության, որին Աստված իր նմանությամբ ստեղծեց։ Իսկ մենք կրում ենք Աստծո նմանությունը մեր ազատ կամքով և բանականությամբ։ Մենք ենք որոշում մեր անելիքը։ Բայց երբ որ մեզ ամեն բան կարելի է անել, ու այդ միտքը մեզ դրթում է մենք որոշում ներկայացնելու, Սուպողոս Առաքյալը ասում է, ամեն բան կարելի է, բայց ամեն բան չէ, որ օգտակար է։ Հիմա ո՞րն է օգտակար այս պահի համար, մեզ փաստում է Սուրբ Գիրքը, իսկ մենք սկսում ենք արդեն Սուրբ Գիրք կարդալով գալ իմաստության, ինչն է մեզ հիմա կարելի։ Պահեցողության լավագույն փորձառությունը Աստվածաշունչը կանոնավոր կարդալն է ամեն օր։ Հայրմերի մեջ ասած ըսած մեր հանապազորը երկու իմաստ ունի։ Կիրակնորյա պատարագի նշխարն ու գինի ճաշակելը և Սուրբ ավետարան ընթերցել, որովհետև Հիսուս ավետարանի մեջ ասում է, ես եմ երկնքից իջած հացը։ Հիմա եթե ուզենանք այդ պատկերացնենք, Հիսուս Աստծո խոսքն է, ու իր խոսքը կյանքի հաց է, որը քեզ սնունդ է տալիս, որ դու չմեռնես այս աշխարհի մեջ, որը որ քեզ խլում է ամեն ժամանակ, միջոց, մտածելու առիթ, լեպ, լեցուն, քո մտածումները խառնում է իրար, քո մտածումները, զբաղումները տանում է նրան, որ դու միայն նյութի մասին մտածես, ուտելիքի մասին մտածես, որովայնի մասին մտածես։ Հիմա ինչ ասում Ծննդոց առաջի գլխում, ասում է, Աստված ասաց, ահա ձեզ տրվեց ողջ երկրի վրա տարածված սերմանելի բոլոր բույսերի սերմերը և իրենց մեջ պտուղ սերմանելու սերմ պարունակող բոլոր ծառերը։ Տրվեցին բուսականությունը և ծառերը։ Դրանք թող ձեզ համար սնունդ լինեն։ Դրախտային կյանքի մեջ իրար չէին ուտում, ինչպես հիմա։ Դրախտի մեջ պահում էին պահքը։ Այսինքն պահք պահելը տիրոջ խոսքը պահելն է, նախ և առաջ։ Իսկ եթե դու տիրոջ խոսքը չես պահում, զուրա, ինչ որ դու ուտում ես, ուտեմ, չուտեմ, եսի ձեթով, այսի կարաքով այն, չգիտեմ, մսային է, բուսական է և այլը։ Կերակուրը չէ, որ մարդուն պղծում է, մարդուն պղծում է այն, ինչ որ դուրս է գալիս վերանից, որտեղ դուրս է գալիս սրտի ավելցուկը, սիրտն է պատպաներ խորհում և մտքի զգացմամբ արտահայտվում վերանով։ Անեծք, բամբասանք, չարախոսություն, սուտխոս, քայհոյանք, բանսարկություններ, այս ամեն ինչ դուրս է գալիս սրանից։ Որպեսզի ես բերանը մաքուր լինի, ինքը պիտի միջավայր իր համար այս անոթը, այս տաճարը լցված լինի Աստծո խոսքով, որ իր շուրթերը բարբարեն կամ խոսեն Աստծո խոսք։ Երբեմն մենք վախենում ենք Աստծո խոսք խոսել, որովհետև դա մեզ պարտադրում է ապրել այդպես, որովհետև երբ որ ասում ես, հետո մարդիկ նայում են քո անձին, քո վարքին, թե դու ասված խոսքը կյանքով փաստում ես, դու ապրում ես այդպես, թե չէ ինքը երկսայրի սուր է, կարող է քեզ գլխատի, կարող են գալ քեզ քո ասածը վերցնեն սրի նման քեզ հարվածեն։ Երբ որ չես
ահում քո ասված խոսքը։ Հիմա ինչ ասում։ Դրանք թող ձեզ համար սնուն լինեն, իսկ բոլոր կանաչ խոտերը երկրի բոլոր գազանների, երկնքի բոլոր թռչունների եւ երկրի վրա սողացող բոլոր սողունների, բոլոր կենդանիների համար թող կեր լինեն։ Այսինքն այդ դրախտային կյանքի միջավայրը պահեցողության կերակուրներով սնվելն է։ Ու երբ որ մենք որոշում ենք պահ պահել, մղում ենք մեզ այն հիշողությամբ, որ ուզում ենք վերադառնալ դրախտային միջավայրին, որտեղ Աստված պատգամ տվեց կերակրվել և սնվել բուսականության։ Աստծո խոսքն է ասում, որ մենք որոշում ենք։ Հիմա եթե պահում ենք սա, նա չենք ուտում, ինչ, ինչ է արել, ասենք, կաթը մեզ, որ չխմենք, մեղքը կաթ խմելը։ Բայց պահեցողության ժամանակ, որ կենդանական ծագում ունեցող սնունդից չենք օգտվում, այլ օգտվում ենք հիշելով, որ Աստված մեզ դրախտում մեր նախածնողներին, մեզ նման մարդուն, Ադամին ու Եվային, ասաց, որ պիտի սնվեք բուսականության։ Այն ամբողջ առարջությունը, որ տրվել է ձեզ, դրան տեր կանգնեք, խնամեք, հոգտարեք և սնվեք։ Սա կերակուրի մասով, որովհետև հաճախ մենք այդ կերակուրը զանազանելու մեջ պիտի անդրադառնանք, որ դա միջոց է մեր զգայարանների փափկությունը, ցանկությունները, որ ունենում ենք կերակուրը վայելելուց հետո։ Վայելելուց հետո չես ուզում աշխատես, ուզում ես նաս քնես, ծորության զգացումը մեկը պարում է քեզ, այնինչ պահեցողության ընթացքը շատ մարդում ստապ է պահում, առույգ է պահում, որ հոգևոր տագնապները, երբ որ իրեն բախվում են օրվա ընթացքում, ինչպես մնացած օրերին, ինքը գիտի ոնց պաշտպանի իր անձը։ Հիմա առաջինը պաշտպանելու համար Աստված ասում է, որ դրախտի վերադառնալու համար պիտի իմ խոսքը պահես։ Ոնց որ խոսքը պտուղի նման է։ Աստված ասաց, որ այս բոլոր ծառերից կարող եք ուտել, բացի մեկից, բարու և չարի գիտության ծառից։ Հիմա ամեն բանից կարելի է օգտվել, Աստված ասում է, բոլորը տվել եմ ձեզ, բայց մի բանից մի օգտվեք, մեղքի ծառից մի օգտվեք։ Հիմա այդ մեղքի ծառը ամեն անձի համար սկսվում է ծլումը իր մտքի մեջ, որից ինքը սկսում է պտուղներ քաղել։ Իր մեջ այնքան բազմաթիվ մտքեր կան, որոնք որ եթե ջրես Աստծո խոսքով, դիմացինի մասին մտածելը, մի քիչ մի քանի վայրկյան երկար մտածելը և Հիսուսի անունը տալ այդ մտքի ժամանակ, պտուղը տալիս, ծաղկումը, ու որոշում ես կայացնում, գնաս այդ մարդուն ողորմություն հաշխես։ Երբ որ գիտես, որ մեկը հիվանդանոցում, ասում ես, դե լավ, կթողեմ մի քանի օր հետո կայցելեմ, ասում ես, չէ, ինձի մոտ գործերս թողում եմ, գնում եմ իրան այցելության։ Երբ որ գիտենք մեր շրջապատում լեցու մարդիկ կան, ինչպես օրինակ ծերամոցներում, մանկատներում եղող մարդիկ, հիմա այդ մարդիկ միշտ կան, այլ է ես իրենց երբ եմ այցելում, երբ որ կերակրում եմ են բարի խորուրդը, միտքը, ու ինքը դառնում է վարկյանների ընթացքում գործ, ֆիզիկական արարք, ես գնում եմ ուղղակի իրան տեսնելու, այլ է թե կտանեմ ինչ-որ բան, կնվիրեմ, հոգ կտանեմ, դա այլ է, բայց երբ ինձ իմ անձը նվիրաբերում է ինչ-որ Հիսուս արեց բոլորի համար, իր կյանքը զոհաբերեց, ամենամեծ շնորհը տվեց, ինքը կարիք չուներ, որ ծնվել, լույս աշխարհ գար, մարմին առներ, մարմին առավ, հիմա խոսում եմ ես հետ, մկրտությունից հետո 40 օրեր գնաց անապատ, ու այս պահեցողությունը եկեղեցու Սուրբ Հայրերը համարում են նաև մեր անձը նմանեցնել Հիսուսի, որ գնալ աշխարից, աշխարհի հետ ամեն հաճույք, վայելք, դմդմփուներից և այլն, խաղաղության գնալ, անապատը մարդու համար միշտ ինչի,
մենության խորհրդանիշն է, չէ՞, ասում ես, անապատ պատկերացում ես ավազներ մարդկությունից, կտրված, հեռու, այդպես անապատի մեջ, բայց պիտի ունենաս Քրիստոսին։ Եթե որոշես անձդ նետես անապատ, պահք պահես, բայց առանց Աստվածաշունչ կարդալու, առանց հոգևոր գրականություն ընթերցելու, այսինքն աղոթքի փորձառություն, օրինակ դրանից կենցաղը, որը էտապ-էտապ ականիս։ Հիմա մեկը ասում է, այդ դեպքում ինչ անեմ, վերցնում եմ ծննդոցից կարդում եմ, հասնում է 7-րդ գլուխ, արդեն հետաքրքիր չի, ասում է, ինչ բարդ բաներ ա գրածից, ոնց դերից կարողանամ շարունակել։ Եկեղեցական հայրերը Սուրբ Գրքի ընթերցանության մեթոդ ունեն, ինչպես որ մանկանը չենք տա ծանր կերակուր, նորածնին միս չենք տա որոտի, այդպես էլ հոգևոր կյանքի մեջ ընթացք ունեցողը սկսում է կարդալ նոր կտակարանից։ Հիսուսի կյանքի պատմությամբ ու մի ծավալուն հատված կա հին կտակարանում, որ կոչվում է իմաստության գրականություն։ Մենք կյանքում ամենամեծ բանի կարիք ունենք, իմաստության, որը շնորհը ոնց մեր կյանքը դրսևորենք, ոնց վարվենք մեզ հետ ու մեր դիմացինի հետ, դրա համար իմաստությունը պետք, որ կարողանանք վարկյանով հասկանանք մեր դիմացինի մեջ ինչ է կատարվում, ինքը ինչ ազգում, ոնց իր մասին հոգ տանենք, ինչպես մենք ցանկություն ունենք, որ մարդիկ մեր մասին հոգ տանեն, մեր սիրելները, մեր բարեկամները մեզ հասկանան, մեզ ընկալեն, այնպիսի ինչպեսին, որ մենք ամբողջությամբ մեր միտքը, մեր խորհուրդները կան։ Աստուծո միտքը մեզ իմաստությունը տալիս, ոնց մենք կյանքով վարվենք մեր դիմացինի հետ, մեր միջավայրում ոնց դրսևորենք։ Հիմա իմաստության գրքերը հին կտակարանի մեջ են, նոր կտակարանը սկսվում է արդեն ավետարաններով, Հիսուսի կյանքով։ Դա խոսքն է, որը որ անդադար անհրաժեշտ է կերակրել մեր անձը։ Ավետարաններ Մաթեոս, Մարկոս, Լուկաս և Հովհաննես, հետո գալիս է Պողոս առաքյալի թղթերը գործկառաքելոցից հետո, ու այդ ամբողջի լրումը հասնում է մինչև Հովհաննու հայտնություն։ Հիմա եկեղեցու հայրերը տեսել են, որ բացի Աստծո խոսքից հիմա է հասանել, այսօր մենք կարող ենք հեռախոսը բացել, Աստվածաշունչը ներբեռնել ու կարդալ։ Սրանից դարեր առաջ մարդիկ միայն Աստծո խոսք կարդալու հնարավորություն ունեին, գնալ եկեղեցի, պատարագիչ քահանայից բացված Սուրբ Գիրքը, որ ինքը պիտի կարդար ու մեկնաբաներ ժողովրդին, հիմա այսքան հասանելի է մեզ, բայց Աստծո հասանելի լինելը մեր անձին դարձել է անհասանելի, առավել քան երբերը, որ հիմա պիտի մեզ ավելի մոտ լինի։ Դա գալիս է, երբ նաև մեր հոգևոր հայրերի գրականություն են կընթերցում։ Հովհաննես Գառնեցի, Աղոթամատյանը կա, շատ զորավոր աղոթ կա, Կիպրիանոս Աղոթամատուսն է, Սուրբ Գրիգոր Նարեկացու Մատյան ողբերգության գործն է, որը որ գետ օրը մեկ գլուխ ընթերցել, բայց մի գլուխը, որ կարդում ես, հոգիդ բացվում է, սկսում ես ճախրել, սկսում ես շարունակել կարդալ։ Կիպրիանոսը կարդացել է։ Այո, ասում ես, նույնը իր ընթերցումն է, որի մեջ տեղ գտել եկեղեցու տարբեր հայրերից աղոթքներ խմբային, որ կարող ես նաև դրանով այդ հոգևոր ճամփորդությունը սկսել։ Հին կտակարանից անհրաժեշտությունը ընթերցելը, ասեք, ամեն բան գալիս է կարդալու հետ, որովհետև ամեն վատ բան մարդու մեջ մտնում է չիմացությունից, իմացությունը Աստծո մասին մեզ պահում է Աստծո զավակ լինելու ճամփորդության մեջ։ Այո, օրվա ընթացքում կանոնավորությունը պահելով։ Ես չեմ կարդում, բայց լսում եմ։ Բայց պետք է դա վերածվի կանոնի, եթե կանոն չեղավ,
Այսինքն այսօր ասենք լավ, 5 գլուխ հավետարան ենք կարդացել, մենք մեզ նշանակել ենք, որ օրը մի գլուխ ենք կարդում, 5 օրվա տեղը այսօր հանեցինք եւ վերջ։ Աստծո հոգին բացում ամես։ Եթե որ աղոթք ենք անում, եւ սկսում ենք ընթերցել, Աստված սկսում է մեզ հետ խոսել։ Այդ դրա ճերմությունը քաղցրություն է։ Ամեն ինչ ինչ Կիպրանոս եպիսկոպոսն է, որը ինքնագրել։ Այո, իր վարքն է այնտեղ, հետո այդ Կիպրանոսի վարքի հիման վրա այդ ավելացել է նաև եկեղեցական տարբեր հայրերի գրված աղոթքներ, թե հայրերի, թե տարբեր սուրբերի, ուրեմն ներկայացնում է, թե ինչպես ինքը եղել է գուշակ, եղել է մոգ, ուշարություն է արել, ուշադ չարի հետ սատանայի հետ գործակցել, այսինքն այնպիսի փորձառություն է արել, որ վերջի արարքը եղել է սրբուհու կյանքով ապրող գույսին գայթակղության տանել, բայց երբ որ գնացել է իր մոտ, որպեսզի այդ գայթակղությունը փորձի գլուխ բերել, Քրիստոսի խաչն է իր վրա դրոշմել գույսը, ասում է, և խաչի նշանից ինքը այլայլվեց, իր վարքի մեջ նկարագրում է այդ, ասում է, եթե խաչ է քան զորավոր է, ապա խաչյալը որքան առավել, և ինքը հրաժեշտ է տալիս իր այդ վարքից, ապաշխարում է դարձիա գալիս, և մկրտում քրիստոնեա դառնում, ու որոշում է անդոշ կյանքը նվիրել Աստծո խոսքը քարոզելու։ Ոնց որ այդ կյանքի վարքի պատմության վրա սկսվել է հավելվել տարբեր հայրերի աղոթքներ ու դարձյալ։ Սուրգրքի մեջ մի հատված կա, որ Հիսուսի մոտենում է մի երիտասարդ, ասում է, բարի վարդապետ, Քրիստոս ասում է, ինչու ես ինձ բարի կոչում, մեկ է բարին, որ է Աստված։ Երիտասարդը տենց զարմանում է, էլի, ոնց, ես քեզ մոտենում եմ նման բառով եմ բնորոշում, բարի վարդապետ, ասում եմ, պահում ես պատվիրանները, այո, պահում եմ պատվիրանները, չեմ կողանում, չեմ շնանում, չեմ սպանում, ասում եմ, ուզում ես կատարյալ լինես, գնա ունեցվածքդ վաճառիր, տուր աղքատներին և արի իմ ետևից։ Ասում է, Ղուկասու ավետարանի մեջ շատ սիրուն նկարագրում է, և երիտասարդը գնաց տրթմած, որովհետև մեծ հարստության տեր էր։ Իսկը չի անում։ Հիմա այնտեղ ասում է, բարի վարդապետ, հիմա Քրիստոս ասում է, մեկ է բարին, որ է Աստված, իրեն մոտեցել էր երիտասարդը արցներով ասելով, բարի վարդապետ, ինչ անեմ, որ փրկվեմ, այսինքն այդ հարցը կարող էր տալ մենակ Աստծուն, Աստծոմարդուն, ինքը ասում է, որ դու ինձ որ մոտեցել ես, Աստծո վստահությամբ չես մոտեցել, դե հիմա եթե մոտեցել ես, հիմա կիմանաս Աստված ինչ է ուզում քեզանից, քո փրկության համար ինչա պետք։ Եվ ասում է, այդ բարիքը պիտի գործես, հիմա ամեն շաբաթապահքից առաջ մենք ունենք բարիկենդանի, ունենք երեք տեսակ պահք, օրապահք, որ պահում ենք չորեքշաբթի ուրբաթ օրերի, չորեքշաբթի, որովհետև այդ օրը Քրիստոսի մատնության դեպքը եղավ, իսկ ուրբաթ Քրիստոսի խաչելության խորհուրդը կատարվեց, և մենք որպես
մասնակիցներ այդ խորհրդին պահում ենք պահքը, որովհետև երբեմն մեր կատարած արարքներով նմանվում ենք Հուդային։ Մեր մարդկային հարաբերության մեջ Աստված ներկա է, երբ որ մենք մեր դիմացի մեջ Աստծուն չենք տեսնում, իրեն նույն կերպ ենք վարվում, ինչպես Հուդան վարվեց Քրիստոսի հետ։ Դրա համար զղջման օրեր կան, չորեքշաբթի և ուրբաթ օրեր։ Կան շաբաթապահքեր, մեծ տոներից առաջ պահում ենք մեկ շաբաթ պահք, երկու շաբթից ուրբաթ օրը, և կա երեք մեծ պահք, Սուրբ Ծննդից առաջ 50 օր, Զատքից առաջ, զատքից առաջ կամ հարությունից առաջ 50 օր և պայծառակերպությունից առաջ կամ վարդավառից առաջ 50 օր։ Հիմա մեծ պահք ասվածը, քանի որ պահում են բոլոր քրիստոնյաները, թե աշխարականներ, թե եկեղեցականներ, այդ անվան բնորոշումը մենակ մնացել է զատկից առաջ եղած 48 օրերին որպես մեծ պահք, բայց մեծ պահքը նաև Սուրբ Ծննդից առաջ և նաև Վարդավառից առաջ։ Հիմա ինչպես է եղել, այդ երկուսը մնացել է հոգևորականների համար, որ իրենք ամբողջությամբ այդ 50 օրերը պահեմ, բաժանվել է երեք շաբաթապահքերի, սկզբում, մեջտեղում և վերջում, աշխարականների համար։ Այս դեպքում է, որ Սուրբ Ծննդից առաջ մեկ շաբաթը, որ աշխարականները նաև պահում են։ Այդ մեծը չեն պահում են պահում։ Եթե մարդիկ ուզում են նաև մնացած երեք պահեն, բայց պետք է օրհնություն ստանան իրենց հոգևոր հորից, և ցանկացած պահք պահելուց առաջ, եթե անձը նաև չունի հոգևոր հայր, իր հոգևոր խորհրդատուն, իր խոստովանա հայրը, ապա ծխական քահանան, որ համայնքից որ է ինքը, կամ իրեն ծանոթ հոգևորականից, խնդրում է, որ պահպանի ժողովրդով օրհնի, որ պահքը սկսի ինքը պահել։ Հիմա մենք այսօր օրհնվեցի, կան շուտով։ Հետո վերջից դիգաս, որ դուրս գաս էլի պահքը։ Անշուշտ այդ պահքը մեծագույն ուրախություն ու խնդրություն է մարդու համար։ Եվ երկուս տեք, երբ որ գնում ես միջավայր, հիմա մեկ էլ մարդիկ ունեն ընկերներ, շրջապատ և այլն, գրեթե հաճախ են ընկերային խնջույքները, միջոցառումներն ու առիթները ժողովրդական ասված։ Հիմա այդ ժամանակ բոլորը սիրում են համադամ կերակուրներ դնեն սեղանին, ինչ անել, բոլորը հետաքրքրվել են, բայց մի կտոր կեր, մի բաց սրանի ճաշակի, ես ոնց եմ սարքել։ Այս դուք չեմ։ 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 Ծնունդը նոր տարվա սկիզբ է, որտեղ մենք ում ծնունդով ենք հաշվում, որ սկսվեց նոր 2000 և չգիտեմ, որ երրորդ տարին է, Քրիստոսի ծնունդը դարձավ նոր թվի կամ նոր տարով, որտեղ իրա ծնունդով հաշվում ենք ինչ Քրիստոս, Իսկ նոր տարվա այդ համադամ ուտեստները պետք է սարքենք հունվարի 6-ին, ոչ թե։ Բայց ամենակարևորը, որ այս պահեցողությունը համարվում է ողորմության պահք, այսինքն Աստված քեզ ողորմություն է տվել ու շնոր է տվել, որ դու իրեն բաշխես այն մարդկանց, ում ինքը կարիք ունի։ Ոնց որ դու արեցիս։ Հիմա Սուրբ Գրքի մեջ Հիսուս ասում է, անտունեի տուն տվեցիք, ծարավեի ջուր տվեցիք, քաղցածեի կերակրեցիք, մերկեի ինձ հագուստ տվեցիք, ում որ սա արեցիք, ինձ արեցիք։
Քրիստոսի պատգամը դրան է, որովհետև մենք ում ենք ուզում հաճելի լինենք։ Եթե տանք նրան, ումից սպասում ենք, որ ինքը դա կփոխադարձի, ապա զուր է մեր արածը։ Պիտի անենք նրան, ով չունի դա վերադարձնելու, որ Աստծուց գանձ ստանանք, դրա համար ասում է՝ «Գանձեր դիզեք երկնքում»։ Որտեղ այստեղ դիզած գանձը գողն է աչք դնում, ցեցն ու ուտիչն է աչք դնում, որ փչացնի, վերացի եւ անցնի։ Այնինչ հոգեոր գանձերը չի խոսում հարստության վնասակարության մասին։ Չի էլ գովաբանում Քրիստոս աղքատությունը։ Աղքատությունը շատ վատ բան է։ Աղքատության հետևանքը մահն է։ Աղքատության հետևանքը տգիտությունն է։ Չունի, ոչ մի բան չգիտի, անկիրթ է։ Այնինչ իմաստությունը մարդու կյանքում գալիս է տիրոջ նկատմամբ ունեցած ակնածանքից, երկյուղից, ասում եմ։ Սկիզբը իմաստության երկյուղ տիարը։ Երկյուղը այն ակնածանքն է, ոչ թե վախը։ Մենք հաճո խառնում ենք իրար, պետք է վախենա։ Վախը վատ բան է, երկյուղը այլ է։ Վախը թերահավատության նշան է, եթե չես հավատում, սկսում ես վախենալ։ Բայց երկյուղ ես կրում, որովհետև գիտես, որ Աստծո աչքը, աչքը տեսանելիորեն գիտի քո մտածումները, մորդ արգանդից քո ձևավորվելուց սկսած, մինչև այս վայրկյանը։ Որքան շուտ մաքրես անձը պատրաստելով Քրիստոսի հարության խորհրդին, այդքան փրկության ճանապարհը քո առջև ավելի շուտ կբացվի։ Եվ Երանի մարդուն ով համար կսկսվի պահեցողությունը պատրաստվելու մկրտության։ Այ հիմա քո համար սա չէ ճիշտ, ամա իսկական կողմից։ Սա բժշկական բան է, ամենա որտեն։ Որտեն նպատակը։ Թող տիրոջով լինի, ասմիջ։ Մի անգամ հենց առիթ եղավ խոսել մկրտության մասին, հետո ում հետ որ զրուցում էի, ասաց. Բասարգավակ երբ մկրտվեմ, որ այսքան ասացի, ասացի, ինձ մնաք ասեի հենց հիմա, որովհետև մկրտությունը չպետք է կանխել։ Հիմա ինչու ենք մենք որոշում հորդանալ։ Քրիստոս մկրտվեց, հորդանան գետում, որ օրինակ դառնալ, որովհետև Հովանես մկրտիչը, ովքեր ապաշխարության մկրտություն էին անում, փնտրում, այսինքն ի՞նչն էր այդ, մարդի գնում կանգնում էին Հորդանան գետի ջրի մեջ, Հովանես մկրտիչը ջուրը վերցնում լսում էր իրենց վրա, ասում էր, դե բարձրաձայն ասա, ինչ հիշում ես ասա, ինչ արել ես ասա։ Մարդիկ բոլորի ներկայությամբ իրենց արածները բարձրացան զղջումով պատմում են։ Բայց այնքան բաներ կա, որ չես հիշում, գործել ես, բայց դրա սպին մնացել է, ու այդտեղ թարախի նման հոսում է, բայց վերև խավար չկա, դա պետք է բուժվի։ Այդ բժիշկը գիտի ինձ ինչ է կատարվում ներսում, Աստված գիտի ներսում ինչ խնդիրներ կան, որ մնացեք, ուտակվեք, ու հասնա մինչև հիմա։ Բարձրացնում է, շատ սխալ մի հատ հոգեվիճակ է հայտնվում են մարդկանց մոտ, ովքեր գնում են Հորդանա։ Հագնում են սպիտակ շապիկները, մտնում են Հորդանի մեջ, չէ՞, մեկը ասում է, օհայ մկրտվեցինք, որովհետև ոչ բոլորն են այդ հոգևոր գիտակցությունը, բայց գնում են, ընդ որում ավելի գայթակության մեջ։ Բա միրոն չեն քսում։ Չէ, ուղղակի որ ուխտավորաբար գնում են, ուխտավորաբար գնում են, այնտեղ բաներ կա, սպիտակ շապիկներ կա Քրիստոսի զգեստում, ու տենց մտնում են։ Բայց առանց միրոնի։ Առանց միրոնի ուղղակի ուխտի են գնում, ասում են, Հիսուս այդ ջրերի մեջ է մտել, մենք էլ ենք մտնում։ Այդ ջրերը վաղուց հոսե գնացել է։ Այդ խորհուրդն է թողել, որ մկրտվեն իր անունը։ Հիմա, բայց քանի որ շատերը այդ հոգևոր, ինչ ասեմ,
կրթությունը չունեն կամ դիտակցությունը չունեն, ունենք մենք գայթակության մեջ։ Նախորդ օրը ասում եմ, մենք գնացել էինք ուխտավորաբար, ասում եմ իմ աչքի առաջ տեղի ունեցած երևույթը, ու դրա մասին փաստում եմ գրեթե բոլոր քաղաքացիները, էլի, չէ ոչ թե մկրտվում են, այլ որ մտնում են ջուրը, այն մարդը ասում է մկրտվանք նորից, ես ինչ լավ էր, ես ինչ բան, աստծո շնորհի իջա վրաներս։ Իսկ է շատ մեկնաբանում եմ, որ չորս կենդանակերպերը, որոնք որ նկարագրված է Եզեկիելի մարգարեության մեջ, առաջի գլուխ 10-րդ համար, ասում են նրանց չորսի դեմքն է, տեսքը աչից մարդու և առյուծի կերպարանք ուներ, իսկ ձախից եզան և արծվի կերպարանք, այս էր նրանց տեսքը։ Տեսնում է Քոբար գետի ափին Եզեկիել քահանան, որ Աստված գահի վրա իջնում է, ու այդ գահին բազմացի շուրջ կային այս չորս կենդանակերպերը, սա Քրիստոսից առաջ եղած իրադարձությունը։ Հիմա գնում ենք նոր կտակարան, Հովանու հայտնություն, Հովանու հայտնություն 4-րդ գլուխ, որ հետևյալն է, ասում է. Եվ սրանից հետո տեսա, որ ահա երկնքի դռները բացված էին, և առաջին փողի ձայնը, որ լսեցի, խոսում էր ինձ հետ ու ասում. Ելիր այստեղ, և քեզ ցույց պիտի տամ, թե ինչ որ ապագայում լինելու է։ Եվ իսկույն հոգին բռնեց ինձ, և ահա տեսա մի աթոռ այնտեղ երկնքում, և աթոռի վրա նստել էր մեկը հասպիս և սարդիոն քարերի տեսքով, և քահանաներ աթոռի շուրջ զմրուխտի տեսքով, և այդ աթոռի շուրջ 24 աթոռներ, իսկ աթոռների վրա նստել էին 24 երեցներ, սպիտակ զգեսներ հագած, և իրենց գլուխների վրա ոսկե պսակներ։ Երեցները դեպայերի կամայք են։ Եվ այդ աթոռից ելնում էին փայլատակումներ, ձայներ և որոտներ, և աթոռի առաջ կային բորբոքված կրակի 7 ջահեր, որ Աստծո 7 հոգիներն էին։ Սուրբ հայրերը ասում են, դրանք եկեղեցուց տրվում են մարդուն, Աստուծո հոգու 7 շնորներն են, որ մարդը արժանանում է Տիրոջ կողմից, և դա արժանանում է իր մկրտության ժամանակ։ Բայց ժամանակ եղել է Տեր հայրեր, բան որ երեցա գնաց։ Այո, և աթոռի քահանայական աստիճան ունեցողների մասին խոսք։ Եվ աթոռի առաջ ապակե ծով նման սպիտակ բյուրեղի, և աթոռի մեջտեղում ու աթոռի շուրջը հիմա 4 կենդանիներ առջևից և ետևից աչքերով լի, և առաջի կենդանի նման էր առյուծի, երկրորդ կենդանի նման էր ցլի, երրորդ կենդանին ուներ մարդու դեմք, իսկ 4-րդ կենդանի նման էր թռչող արծվի, և 4 կենդանները, որոնցից ոմանք ամեն մեկը շուրջանակի ուներ 6 թև և ներսից լի էին աչքերով։ Զոր ու գիշեր չէին դադարում ասելուց. Սուրբ, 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 ամենակալ Տեր Աստված, դու որ են ես և ես և որ գալու ես։ Մենք դա երգում ենք ամեն կիրակնորյա պատարագի ժամանակ։ Սուրբ, համ կոմիտես են երգեցողության, որ երգում ենք, սուրբ սուրբնա, որը տեքստը վերցված է սուրբ գրքից։ Սուրբ, սուրբ, սուրբ Տեր զորությունների, անդրադառնանք այս ամբողջ տեքստին, դիսերտացիան 6 տարվա պատմությունը, որովհետև ինքը շատ խորքային խրթին նաև մեկնությունը։ Ինչ են արել, ես հիմա որ ասեմ, ավելի կարող հաճախ տեսած լինեք, եկեղեցիների գմբեթները կա է, թմբուկավոր եկեղեցիների, գմբեթավոր եկեղեցիների, գմբեթի
մինչև թմբուկը բարձրանալը կամարների վրա պատկերված են այս 4 կենթանիների պատկերները անկյուններով մարդ հրեշտակ արծիվ արյուծ եւ ես կամ քանդակված են դինում օրինակ սանահինի վանքում այդպես ամբողջ սանահինի վանքի վերևում ներսից ներս կամ խաչքարեր են խաչքարեր են ոնց խաչքարի վերևում Հիսուս նստած է ինչ որ աթոռի վրա գահի վրա ու 4-ը այդ կենթանիների կերպերն են ինչ որ խոսում է ես Եզեկիել մարգարեն ներկայացնում է որ տիրոջ հոգին կենթանությունը նրանց մեջ է Աստուծո հոգին ներկայա ավետարանի մեջ 4 կենթանակերպերը խորհրդանիշն են 4-ը ավետարանիչների Մաթեոսի, Մարկոսի, Ղուկասու եւ Հովհանու Մաթեոսին համեմատում են մարդ հրեշտակի հետ որովհետեւ հին կտակարանի դեպի նոր կտակարանը կամրջողը Մաթեոս ավետարանիչն է Մաթեոս ավետարանը սկսվում է մի շատ հետաքրքիր դրվագով սկսվում է Քրիստոսի ծննդաբանությամբ այսինքն անդրադառնում է հին կտակարանի պատմության ասում է գիրքը ազգաբանության Հիսուս Քրիստոսի թե ով էր Հիսուս Քրիստոս Դավթի որդին Աբราհամի որդին Աբราհամը ծնեց Իսահակին գնում է այն դինից գալիս է ասում Աբราհամը ծնեց Իսահակին Իսահակը Հակոբին Հակոբը Հուդային եղբայրներին եւ գնաց Հեսեին ծնեց Դավիթ արքային Դավթից եկավ Սողոմոնը հետո եկավ Բաբելոնի գերությունը Բաբելոնի գերությունից եկավ հասավ հետեւյալին Հակոբը ծնեց Հովսեփին Մարիամի Մարթուն որի նշանածներ Հույս Մարիամը, որից ծնվեց Հիսուս, որ անվանվեց Քրիստոս։ Այսքան ասում Մարիամի մարդը, որտեղ են տղաներ կա, որ ասում է Մարիամը ոչ է վերջը հույս մնաց։ Այո, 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 որովհետև Հովհանեսը, որ տեսավ այդ էս բանը, ասեց իրան կամություն վերցրեց։ Այո։ Որ իր անունը դեպի նշանադրության դրա համար նշանվեց Մարիամի հետ։ Հա։ Այսինքն որպես իրեն կողակից չվերցրեց խնամակալ վերցրեց հոգածու վերցրեց հա ապա ոչ է վերջը տես մնաց դրա համար մենք ամենասնփոն սուրպրիզ Մարիամի բարեխոսություն ենք խոսում հիմա հին կտակարանի կամրջողը նոր կտակարանի հատվածը Մաթեոսի ավետարանն է Բայց Մաթեոսի ավետարանը շատ ավելի ուշ է գրվել, քան իր հաջորդ գիրքը, Մարկոսը։ Այդպես լիներ, օրինակ գրքերը պիտի գրեի հաջորդականությամբ, ասենք կանոն են գրում, չէ՞, ըստ ինչի։ Ըստ հեղինակի, ըստ գրման տարեթվի։ Մարկոսը գրվել է շատ ավելի շուտ։ Բայց դասակարգվել է եկեղեցական հայրերով Մաթեոս ավետարանիչ։ Հիսուս Մաթեոսի ավետարանի մեջ մարդկայնորեն կերպավորված անձի նկարագիր ունի եւ առաջի վկայությունը իր որպես մարդ աստված լինելն է դրա համար այնտեղ ներկայացվում մարդ հրեշտակի տես դեմքով որովհետեւ աստված երկնային ու երկրայինը միացուլեց մեկ անձի մեջ եւ ինքը մարմին առավ հետո գալիս է Մարկոս ավետարանիչ, որ ներկայացում է երկրորդ դրվագում Գազանա, ասում է արյուծի կերպարում էր։ Մարկոսի ավետարանի մեջ Քրիստոսի կյանքը չի սկսվում իր ծննդաբանության, ոնց որ էստեղ է, չէ՞։ Մարիամն ու Հովսեփը գնացին Բեթլեհեմ, որտեղ ծնվեց եւ այլն 12 տարեկան դարձավ։ Սկսվում է Հիսուսի մկրտության դրվագից։ Այն դեռ հարցն է։ Ներկա չէր Բարդուղիմյոսը Երբ որ աստվածան գիտեն որ պիտի ննջի խնդրում են Պետրոս առաքյալը խնդրում աստվածամորը որ աղոտ քանի եւ այդ պատկերը մի հատ հայտիա
կտոր են տալիս, խնդրում է, որ աղոտ քան Աստվածամայրը այդ պատկերը որպես իր դեմքը դրոշվի դրա վրա։ Իբրև որտեղ չգիտեմ, ինչ է որ գար, կարողա չլիներ։ Երբ որ գալիս է, խնդրում է, որ բացվի, նորից անպայման ուզում է, որ գերեզմանը բացի։ Երբ որ բացում են, տեսնում են, որ արդեն անցել էր 9 օրեր անց, 9 օր հետո բացում են գերեզմանը, տեսնում են, որ Աստվածամայրը այնտեղ ներկա չէր։ Իբրև Մխիթարություն իրեն են հանձնում։ Թադեոսն ու Բարդողիմոսը, որ գալիս են Հայաստան, իրենց հետ բերում են երկու կարևոր սրբություններ։ Թադեոս առաքյալը իր այդ բերումը Քրիստոսի կողքը խրված Գևորդ, որը հիմա պահվում է Մայրաթոռում։ Էդի խեն բերում որպես սրբություն։ Իսկ Բարդուղեմիոսին որպես մխիթարանք փոխանցում են Աստվածամոր դիմապատկերը, որը բերում են ու ինքը մինչև 13-րդ դար պահվում է Արմենիան Հայաստանում։ Մանյա կոչվող այր կա, այդ այրում է պահվում, այս պահին են եզակի սրբություններից է, որ 13-րդ դարից հետո մենք պատմության մեջ այլևս չի հիշատակվում, որովհետև մենք ունեցել ենք թաթար-մոնղոլական մամլուկների արշավանքներ, որից հետո շատ սրբություններ, շատ վանքեր ուղակի կողոպտվել ու ավերվել են։ Հանց որ հիմա մենք ինքան սրբություններ ունենք, որ աշխարհով մեկ տարածվել է, մեկ էլ հայտնվում է ինչ-որ աճուրդում, տեսնում ես ինչ-որ մասում խարանա, ուղակի ամբողջությամբ թանկարժեք կամ ավետարանա ձեռագիրը, որը որ կողոպտվել, գողացվել է, և այդ բանը չկա։